GLS 450-ն է, 2021 թվականի արտադրություն, 2022-ի վաճառք, մի հատ իրան այսենց նայեք։ I've been to the motherfucking mountaintop. Heard motherfuckers talk. Էսի հոպարիտ ավտոն է, էլի, էսի պապայիտ ավտոն են, էն քավորիտ ավտոն են, որ դզվել է բան։ Գնացինք սալոն, աուդիո համակարգը, Burmester, տաքացում, հովացում, մոնիտոր 1, մոնիտոր 2, մեծ պանորամա, touchpad, վազքը 80,000 կիլոմետր, 80,000 կիլոմետր էս 453 լիտրանոց մոտորն է այդ Mercedes ամենահուսալի, ոշի բան է, ասեմ իմացեք, թարմ պահած ավտո է, մի հատ նայեք, էս ռուլից է երևում ավտոն, որ թարմ է լինում, լուսային գամաներով, գերազանց վիճակում է գտնվում, սև ավտո, սև սալոնով վերջն է, էլի, սև ավտոն, սև սալոնով, այդ իրեն որ հայերի սիրացնում է, ոնց նիկելներով, հետևը պլյոնկած, հետևից ինքը Կալուգայի հոպարի ավտոն է, պատկերացնում ես, Կալուգայի հոպարի են, որ գալիս է բագաժնիկի մեջ էլ լիքը նվերներ ձեր համար։ Ազգի հերոսի ավտոն է։ Մի հատ բարեկամ դզված է ալնում, չէ՞, մի ձևի ալնում։ Այ իր ավտոն է, այս ավտոն։ Արժեքը 69,000 դոլար։ Լավ գին ենք ասում, չէ՞, 69,000 դոլար GLS 2022 թվի համար, սևը սևով իդեալական վիճակ։ Բայց նես չի, սակարկենք մի քիչ։ Ներքևը համար կա, զանգում եք, գալի վերցնում տանում։